Anın hoş yevort foe fokfun serpo amen. Մենք կոչում ունենք, որ բոլորս նույնն է, դա աղոտքի պաշտոնն է, որ աղոտքով տիրոջը պիտի ծառայենք, եւ այսօր ձեր առջև կոնկրետ նյութ տրվեց. Ուկրաինան հսկա միատ երկիր, տարապում է մի քանի գյադագյուդեքի ձեռքը. Խուժան, փողոցային այսօր դարձել են նախագահ. Ոչ գրել գիտեն, ոչ կարդալ, ոչ էլ ուզում են սովորեն. Ու սրանք երկիր են ղեկավարում ու ժողովրդին ծեծեն։ Էսա, սա իրականություն է։ Էսօր մի քանի դեպք եմ պատմելու, ճիշտ էս դեպքը կհիշեք, էս լկտիության աննորմալ դրսևորումը։ Էսօրվա եկեղեցու նյութը ուզում ենք կարդանք, բայց քարոզի նյութը պիտի լինի մի շատ հետաքրքիր մարդ, որին մենք բոլորը շատ ենք սիրում, Հակոբ Մծվնա հայրապետը։ Իր կյանքից մի քանի տեսարաններ, մի քանի վկայություններ պիտի վերցնենք եւ այդ բանի մասին պիտի խոսենք։ Բայց եկեղեցու նյութը շատ սքանչելի է, ուզում եմ կարդանք։ Եբրայեցիս առաջի գլուխ։ Շատ ձևերով ու շատ կերպերով նախորոք խոսել է Աստված հայրերի հետ մարգարեներով։ Այս վերջի օրերը Աստված իր որդիով խոսեց մեզ հետ, որ ամեն բանի ժառանգ դրեց, որով աշխարհն էլ ստեղծեց։ Նա իր փառքի լույսն է, իր էության բուն պատկերը, նա իր զորության խոսքով ամեն բան բռնում է, իր անձով մեր մեղքերը սրբեց և նստեց բարձրերը Աստծո մեծության աջ կողմը։ Այնչափ բարձր եղավ հրեշտակներից, որքան որ ժառանգած անունը բարձր է նրանց անուններից, որովհետև հրեշտակներին որին երբևէ ասեց, դու իմ որդին ես, ես այսօր քեզ ծնեցի, և դարձյալ ես նրան հայր պիտի լինեմ, նա ինձ որդի պիտի լինի, և դարձյալ երբ Անդրանիկը աշխարհ մտցնում էր, ասում էր, Աստծո բոլոր հրեշտակներն էլ նրան երկրպագություն թողանեն, և հրեշտակների որի համար ասեց, իր հրեշտակները հոգիներ է անում, իր պաշտոնյանները կրակի ոց, սակայն որդու համար հստակ ասում է, քո գահը ով Աստված, հավիտյանս հավիտենից է, քո թագավորության գավազանը ուղղության գավազան է, արդարությունը սիրեցիր, անօրենությունը դեռ ատեցիր, դրա համար ով Աստված, քո Աստվածդ ուրախությամբ յուղով օծեց քեզ քո ընկերներից ավելի, դու ով Տեր, սկզբից երկրի հիմերը դրիր, երկինքը քո ձեռքերիդ գործն է, նրանք պիտի կորչեն, բայց դու պիտի մնաս հավիտյան, նրանք բոլորը լաթի պես պիտի մաշեն, վերարկուի պես պիտի գալարես նրանց, պիտի փոխվեն, բայց դու նույն ինքն ես, և քո տարիներդ պիտի չպակսեն, հրեշտակներին ում է ասել, իմ աջ կողմս նստիր, մինչև քո թշնամիները ոտքերիդ պատվանդան դնեն, թե որ հրեշտակները սպասավորող հոգիներ են, որոնք սպասավորության են ղրկվում նրանց համար, որ փրկությունը պիտի ժառանգեն։ Տերը թող օրհնի, Աստծո ողորմությունը թող մեզ բոլորիս հետ լինի։ Առաջին ես Հակոբ Մծվնա հայրապետից, որ պատմությունը կարդացի, համարյա բոլորս գիտենք, մեր մեծագույն սրբերից մեկն է, ազգական, մոտիկ ազգական Գրիգոր Լուսավորչին։ Մերձավոր Արևելքի մեծագույն սրբերից մեկն է Հակոբ Մծվնա հայրապետը, բայց հետաքրքիր մի հատ բան ասեմ ձեզ, Լուսավորաչի հորաքրոջ տղան է, որ ես մարդը հեշտ չի ասում, ես շեֆըլն եմ, ինքը գնացել է մի հատ վանք, որտեղ մարուքը ճգնավորը ղեկավարում է, և ես մարդու ձեռքի տակ հանգիստ ապրում է, ես որ դարձեք է ինձ, այդպես պաշտոններ էին տվել, մեր գլխի վերևը միշտ մարդիկ էին ելնում, տանը հերս էր ղեկավարում, և աղոթատեղը ասա, տուր եղբայրը,
Եվ մեր համար շատ հեշտ էր, մենք ասում ենք, ինչ մեղքը կցում ենք իրանց վրա։ Բայց հանգամանքները ու կյանքը նենց փոխվեց, որ այդ պատասխանատվությունը, երբ որ մարդը ստանում է, շատ հետաքրքիր է։ Եվ ես Հակոբ Մզբնա հայրապետը ինչ որ մանա գալի Հայաստանով, մեկ Աստված սրտի մեջ դնում է միսիոնարությունը, ավետարանի չէ ինքը, շատ մեծ քարոզի չէ։ Այս մարդիկ մենակ քարոզը ինչ ձև են արել, գիտես, շատ քիչ են խոսել, արդեն իրանց կյանքը վկայություն է եղել, որ Աստված կենթանի Աստված է, այդ Աստվածը իրանց մեջ է, եւ այդ Աստվածը իրանց միջոցով ներգործում է։ Երբ որ ինչ որ մի հատ տեղ սարից իջնում է ներքև, տեսնում ես ջայլ աղջիկները լողանում են։ Լավ է, գիտես, որ ջայլ աղջիկ են, լավ է, որ լողանում են, բայց ես պապին տենալուց հիշ չեն ամաչում։ Եվ եսի շատ բարդ բանը, գիտես, ջահելը լնելը լավ է, աղջիկը լնելը լավ է, ամեն բան լավ է, լողանալը լավ է, տեսեք, բայց հիչ ավելի լկտի են պահում իրանց։ Եվ ինքը նսով կան, սրանց նսովում է։ Այդ ջրի ակումքը փակվում է, ջուրը կտրվում, այս ջուր դավակվում են, ընգնում սրա ոտները, դարձ են գալի, այ մարդը ասում են, ես ինչ արիր, բայց մի բան էլ են անում, ասում են, իրոք սրանց արածը մեծ մեղքը, ինչ կլինի ների, այդ Աստծո մոտ հեչ ներողամատություն չկա, եւ հայցում են Աստծո ներողամատությունը։ Չէ՞ մամ, դուք եղել եք աղբյուրներ, որոնք առատ բխել են, ինչ ուզում ես արա, այդ աղբյուրը չես կարա կանգնացնես, դա անհնար բան է, դա մեծ ճնշումների հետ խաղանելու նման բան է, լրիվ դնես փակես, մի հատ ուրիշ տեղից դուրս է գալի, անհնար է տենց բաներ անելը, բայց աղոթքի միջոցով, Աստծո հետ միացած մարդը աղոթքի միջոցով, Աստծո միջոցով ամեն բան կարող է հնարավոր դառնալ։ Հետաքրքիր մի հատ բան ասեմ, ինձ թվում է այս սաղս, որը տեղ ունենք, ասեն, դե ջայլ աղջիկ են, էլի չեն հասկանում, ոչ, Աստված չի սիրում որևէ մեղք, որևէ անիրավություն անպատիժ թողնել։ Այն օրը դուրս է մեկը, փողոս չեմ ամ, ում էի ճանապարհ դնում, մեկել այս ջահել երեխեքը լիքը պատրոն պայթացրին, լիքը չեք պատկերացնի։ Ես ասի, Փալիկ ջան, այդպես շատ հարուստ եք, ասեց, հա, այնքան փող ունենք, ջահել երեխեք են, ասի, բայց այդքան փող ունեք, այս փողոցում լիքը քյասիպ կա, մի քիչ օգնեք, էլի այդ փողերը պայթացնում ես, ասենք, թե մի հատը պայթացրի, երեխա ես, էլ ուրախացա, ինչքան փող պայթացնել կլնի։ Ես տեսա, որ իմ մտածողությունը, իրանց մտածողությունը իրար չի բռնում, ինքն ասում է, այս սպիտակ մազերով հիմար-հիմար բաներ խոսող մարդը, ինչ պդի ա, ես ինչ ասում, կամ այդքան փող ունենք, անընդհատ երեխեքը պիտի ծամուն ուտեն, հա, ծամեն, մի հատ ծամոնը, մի հատ հաց անում, շատ բարդ ժողովուրդ ենք մենք, ես Ամերիկա ծանոթացել եմ միլիոնատերոջ հետ, հետո իմացա քանի միլիոն, մի հատ եկեղեցու շինարարության համար էր նվիրել, մինչև հիմա անընդհատ նվերներ է տալի Հայաստանին, եվ ես մարդը մեզ մի հատ ռեստորան տարավ, ես ռեստորանը կերանք, դե հիմա մարդ ենք, ամեն մարդ մի բան ուտում, հա, ատե, բրինձ էր ավելաց, է, այդ մատուցողին ասեց, այդ ամաններ կա, որ այդ ավելացած սնունդը դնում ես, տանում ես տուն, միլիոնատեր մարդ, շատ շատ հարուստ մարդ, այդ սննդի ավելցուկը վերցրեց, որ տանի տունը ուտի։ Եվ ես, որ եկանք տուն,
Երկու բան մտածեցի, առաջինը ինձ դաս տվեց, ասես ինչքան էլ փող ունենաս, միշտ վերին աստիճանի խնայող եղի, կոպեկները խնայում են, միլիոնները տալիս եկեղեցուն։ Երկրորդ, Հիսուսը հացերը բազմացրեց, հիշում եք, չէ՞, բայց ինչ ասեց, հավաքեք այդ մնացորդները, մնացորդ գիտեք, չէ՞, ինչա, ճոթանքները, փշրանքները, ինչի, որտեղ ամենաապահովված այդ օրը դու կարողանաս մի քիչ քո ոտները գյուրան բացես քո վերմակը։ Տեսեք այսօր մարդը երեխուն ամուսնացնում է, մի քանի օր առաջվա բան, պարտք արե, որ երեխուն ամուսնացնի, արասի, այդ տղալ, մի հատ ուղեղը դաշխատացրա, այս նոր կազմավորված ընտանիքա, մարդու կնիկ են, եկել են, առաջի օրը, հենց մտնեն տունը, տասելու ես, գիտես, մենք այսքան պարտք ունենք, հիմար թոքր անեիք, 10 հոգով, 5 հոգով, մի հատ ընտրիք անեիք, շնորհավոր էիք, ես անեիք, ես հավաքվում եք, ուրախանում, ուրախանում, գալիս են տուն, աղջիկ ջան, հա, ինչ եղե, դու գիտես, մի միլիոն պարտք ունենք, այդ աղջիկներ ուրախությունից պտի սրտաճա քննի, մենք անհավասարը կշիր ապրող ժողովուրդ ենք, հա, մեղա Աստծո, անցյալ օրը մի հատ գյուղից պատմեցին, ես այն երկրորդ անգամ եմ նույնը ասում ձեզ, 25 թե 26 հոգի, լավ թիվը չեմ հիշում, տները կորցրել են երեխուն, երեխուն, չեք պատկերացնի, բանակ գնալու քեֆի համար, հլը ուղեղը տաշխացրա, լեն մեկը հարսանիքի համար է կորցրա, ասեց 30 քանի հոգի մեր գյուղում հարսանիքի համար են տները կորցրել, հարով միակ մտածի հլը ինչ եմ ասում, բա դու գիտեիր քանի տարիա տղուտի բանակ տանեին, մինչև այդ օրը չես կարացե 5000 դոլար հավաքես, չէ, հետո ո՞նց ես տալու այդ փողը, նեք տեսիք, ո՞նց ասեմ, չեմ էլ ուզում ասեմ, անասուններին չեմ ուզում օրինակ բերեմ, անխելք մարդ, և ես տգեղ ձևը մեղայեկողներս քիչ ենք, մենք դի շարունակենք, Աստված ինձ 10 կոպեկա տվե, 10 կոպեկը հավատարիմ ծախսեմ, սոված մնամ, Աստված կտենա ես սոված եմ, ասելա, արդարը սոված բոլի չմնա, չէ, պտի օրհնի, չէ, կօրհնի, հասարակ թվաբանություն, մենք ես թվաբանությունը ուրիշ տեղ ենք դնում, օգտագործում, երկրորդ դեպքը մծմնա հայրապետի, որ ուզում եմ հիշեմ, հա, այսրա համար մի բան էլ ասեմ, մտածելի ասեմ, սա այն է, որ շատերը մեզ կարան անից են, հիչ բանի տեղ չդնեք, եթե իրանց անեց կսխալ բանի համարը, բայց եթե ճիշտ են, արդար են, Աստծո հետ միացած, այս աղաղակը Աստծո առջևա բարձրանում և ընդեից համապատասխան լուծումները տալի Աստված, ոնց որ թե կապես երկնքի վրա։ Այդ որ մարդիկ հիմա շատ են ասում սովետը լավա, մի հատ սքանչելի դեպ պատմեմ, ուրախացեք, մեր գյուղում մի հատ փախստական ալնում, ես շատ սիրուն աղջիկ ալնում, ծնողները փախստական եկած են ալնում, այդ մեր գյուղից մի հատ տղան, նա հիմա սրան ամուսնանում, այդենց ամուսնանում, երեխեք են ունենում, ապրում են, բայց շատ սքանչելի բանա, հարս ալնում, էլի շատ սիրուն, նամուսով, ես գյուղի նախագան, որ կոմունիստների մեծն ալնում, սրան ասում է, դու որ սիրուն ես, բայց հետս կնես, մարդնուսպում էր, եկյա երեխեք ունեմ, ես ինչ ես, դու ամոտ չունես, վերջը, բա ինչ պիանի գիտես, չեք իմացել, սրա ամոսնում որպես ժորդի թշնամի ակսորում են Սիբիր, ժողովուրդնովա, մեր գյուղի ժողովուրդը հետ մի հատ մարդնում, և ես ակսորում են Սիբիր, ես կնիկա անդրդվելի ամնում, այմ արդ ասում ախո, դու փորձանք չես բան, և մի օր գյուղամիջում, ես կնիկը սենց անցնելու ցալնը, ես կոլխոզի նախագահը, ես սենց հողը վերցնում, խփում սրա գլխին,
Գիտեսին չի ասում։ Ասումա, կորի ասումա, ժողովրդի թշնամուկին։ Դրա մարդը ժողովրդի թշնամի է, այդ կնիկն էլ պետք է կորի։ Այս կինը սենց հերսա պատմեսի, սենց շուրա գալի, ասում այ մարդ բան էլ չեմ ուզում, քեզ տենամ կայծակը խփի։ Ուշադիր լսի շարունակությունը։ Ուրեմն գյուղում սովա սկսում։ Սաղը ամեն մեկը գյուղացիք մի ինչ ունեն։ Կով ունեն, ոչխարն են, սաղ հավաքել են, սաղ սատկել են, մնացել են սով։ Վերջը գնում են, որ շրջկոմից 12 եզան բերը ալուր բերեն։ Սրանք, որ գնում են այդ ալուրը բերեն, մեկ էլ եղանակը փոխվում է, կայծակը ալնում, կայծակը իշնում է, էս նախագահի սելի վրա խփում սա մեռնում է։ Ամենահետաքրքիրը սրանից հետոն է, սրան բերում են դիակը, դնեն տունը, լսում ես, մաման գալիս է, այդ մեռնողի մերը, ասում է, այ անդեր, լացս է չի գալի, դու Աստծո անեծքին հանդիպեցիր, ես հավատում եմ, որ ես ընտանիքը բուժվեց, երեխես կլնի, մամաս կլնի, հայրս կլնի, Աստծո անեծքը եկես սրան ստարելը, բայց եթե անիմաստ տեղնը, հաստատ իմանանք, մեր ժուրտ մի հատ լավ խոսք ունի, ասում է, նրանց անեծքը իրանց ծոցը կլցվի, ճիշտ է, եւ ես երբեք չենք, չպետք է մոռանանք, շատ կարևոր բան է, ուրեմն Հակոբ մծմնա հայրապետը Աստծո հետ միացած այս անեծք արեց, երկրորդ դեպքը, որ վրես ազդելա, բարձանում է, որ գնա Արարատ լեռը, Աստված սրտի մեջ դրել է, գնա, որ տապանից մի կտոր բերես, երևի տարիքով մարդ ալում, բարձանում, բարձանում էլ չի կարում, գնա քունը տանում քնում է, վերակենը տենում է, որ Աստված հրեշտակի միջոցով մի ասենց կտոր փայտա տվե իրան, այս մարդան գիտես ես պատմությունը, այս մարդը ուրախանում է, այդ բանը բերում է, այդ տապանի կտորը դրած է մայրաթուր Էշմիածնի թանգարանը, եւ շատ մեծ մի հատ ամերիկացի Կանզաս քաղաքից մի հատ գիտնական էր եկել, մենք այն ժամանակ չգիտեինք այդ գիտությունը ոնց է, կոչվում է ինֆորմատիկա, այդպես հատուկ խոշորացույց էր բերել, որ այդ կտորը նայի, գնացինք իրար այդ թանգարան, այդ սպասարկողը թանգարանի շատ սիրով այդ բանը բացեց, այս մարդը նայեց, ասեց 100%, ասեմ քարացած փայտա, այդ փայտա, այսինքն ինչ որ մի հատ հրեշտակ փայտի կտոր բերել տվել էր Հակոբ մծմնա հայրապետին, այս մարդն էլ վերակենում, իր արած ավելի է ինձ տենց զարմացնում, քանս թե այդ կատարված դեպքը, որի մասին այսօր մի քիչ խոսենք, այս մարդը վերակենում, ուրախանում, այդպես վերակենում, գալի ոնց արդեն գնացել Արարատի լեռը, սա կոչվում է հավատք, հավատքի պարգև, որ մեզնից այսօր շատերը չունեն, այսօր մենք ամաչում ենք սենց բաներից խոսել, բայց ես ուզում եմ մի քանի դեպ պատմեմ, թե ոնց կարող է մարդը տեղափոխվի, դե շատ հասարակ բան է, ինչ եղե, օրինակ հայտնության գրքի մեջ մենք տեսնում ենք մի հատ գիրք, շատերն ասում են չէ, հա գիրք չի, ոնց թե չէ, մագաղաթը բացված, երկնային մագաղաթ, որ մարդիկ կարդում են, նույնիսկ կնիկներ ունի, 7 կնիկներ, անհնար է դա բացել, հիշում եք, եւ լացում են ոնց պտի լինի, մեկ էլ Հիսուսը գալիս է, ասում է, ես կբացեմ, Աստված Հիսուսին իշխանություն տվեց Աստծո կնիկները բացելու, այսինքն կնիկները կային գոյություն ունեին, միգուցե մեր նման իրեր չէին, եվ ես շատ հետաքրքիր մի հատ դեպք հիշեցի, մի քանի դեպ, որ ուզում եմ այդ դեպքերի մասին այսօր իրար հետ կարդանք, առաջինը Ենովքի դեպքն էր, Ենովքի ժամանակ, դրանից առաջ մարդիկ չէին իմացել մեռնելն ինչա,
Adam ու Եվան անմահ էին եւ հավիտենական Աստծուն տեսնում բարևում խոսում էին։ Մի հատ խոսակցություն պատմեմ, որ ավանդությամբ մեզը հասե։ Ադամն ու Աստված այնքան իրար նման էին, հա, որ չեն տարբերվել դրսից, որտեւ երբ որ գրածը Աստված իր պատկերով ու նմանությամբ ստեղծեց, հա, համարյա ճիշտ նույնն են եղել։ Եվ հրեշտակները եկել են, որպեսի ողորմություն խնդրեն, Ադամին եկել են, ասել են, օրհնեցեք Տեր։ Ես Տերը չեմ, Աստված օրհնի։ Եվ դրա համար մեր եկեղեցին այդ կարգը ունի, հիշում եք քահանային ոնց ենք դիմը։ Օրհնեցեք Տեր, չէ՞։ Ինքը ինչ ասում, ասում Աստված օրհնի։ Ուրեմն հին ժամանակ այդքան նման են եղել Աստծո մեր Տեր հայրերը, մարդիկ շփոթվել են, էսի Աստվածա թե ովա։ Բայց շատ հետաքրքիր մի հատ ուրիշ պատմություն կա սրա մասին, ուրեմն մարդիկ չգիտեին ինչա մահը, հետո սովորեցին, որ մարդկանց թաղում են, եւ իրենց մեռելներին թաղեցին գետնի մեջ։ Բայց մի հատ մարդ եկավ, Ենով կանոնով, 65 տարի ապրեց, ծնայց Մաթուսաղային, Ենովքը Մաթուսաղան ծնանելուց հետո 300 տարի Աստծո հետ քայլեց, տղաներ ու աղջիկներ ծնեց, Ենովքի բոլոր օրերը 365 եղան, Ենովքը Աստծո հետ քայլեց ու չեր գտնվում, քանզի Աստված նրան առավ ու տարավ։ Ուրեմն Աստված դեռ հլը Աբրահամը չեղած, ուխտը չեղած, մինչև ջրեղեղ, Աստված մարդկանց Ենովքի օրինակով ցույց տվեց. Դուք բոլորին տեսնում եք, մեռնում են, բոլորս պիտի մեռնենք, ասում է ավետարանը, բայց դուք հիշեք, Աստված կարող է ոմանց մահ չտալ, վերցնել ու տանել, փառք Աստծո, հա, ուրեմն հափշտակություն էլ տիլնի, չէ, բոլորս չպիտի մեռնենք, որտև Տեր Հիսուսի գալու ժամանակ ոմանք պիտի փոխվեն։ Մեր այս քրչերը, մարմին կոչվածը, հայրեն մի հատ բարքթա տեսա, ոչ ոք չի հասկանում, էլ չասեցի, ատուկ մարմինը, որ ջանդակ ենք ասում, ջանդակ գիտես, հա, այս մարմնի համար բարքը, բայց ջանդակն էլ, այս ջանդակները թողելու ենք ըստեղ, կամ վերափոխվելու են, հա, ոմանք պիտի մեռածլնեն, հող դառնան, ոմանք այս ջանդակները պիտի դառնան երկնային մարմիններ եւ Աստծո փառքը մտնենք, փառք Տիրոջը։ Ուրեմն քրիստոնյաները հին կտակարանում մինչև ջրեղը Ենովքի օրինակով այս բանը միշտ տեսնում են, հիշում են, որ թեև մեր բոլոր ծանոթները մահանում են, նրանց մարմինները նեխում ու փտում են, ոնց որ Ղազարոսինը փտեց, բայց Աստված կարող է մեզ երկինք տեղափոխել առանց մահ ճաշակելու։ Այս բանը բոլորս պիտի հիշենք։ Ուրեմն երկրորդ օրինակը սրա, մենք տեսնում ենք Ֆիլիպոսի մոտ, որ չի մեռել, գործ կարաքելոցում է։ Ֆիլիպոսը մեծ մարդ էր, տարիքով չգիտեմ, բայց պաշտոնով շատ մեծ մարդ էր, առաջին մարդկանցից մեկն էր, որոնց Աստված անվանում է ավետարանիչ, եւ Պողոս առաքյալը եկավ ու մնաց Ֆիլիպոսի տունը։ Հələ կարդամ, լսեք ինչ հետաքրքիր մարդը, հիշում եք այն ներքինին, Ֆիլիպոսը գնաց մի հատ եթովպացի ներքինի մոտ, սկսեց ավետարան պատմել եւ այստեղը սկսեց խոսալ։ Այո, երբ որ ասաց, եթե քո բոլոր սրտով հավատաս, կարող ես մկրտվել, չէ՞, նա պատասխան տվեց ու ասաց, կհավատեմ, թե Հիսուսը Քրիստոս է Որդի Աստծո։ Ուրեմն սա եկեղեցու դավանանքն էր, այս դավանանքը, երբ որ հավատում էին Սուրբ Երրորդությանը, այս դավանանքը թույլ էր տալի, որ մարդը մկրտվի եւ կատարյալ եւ ամբողջական եկեղեցու զավակ դառնա, ճիշտ է, այո, եւ հրաման արեց կառքը կանգնեն, երկուսն էլ իջան,
Ֆիլիպոսը ներքինին մկրտեց։ Երբ ջրից դուրս եկան, տիրոջ հոգին հափշտակեց Ֆիլիպոսը, այլևս ներքինին նրան չտեսավ, իր ճամփան գնաց ուրախությամբ։ Ի՞նչ հետաքրքիր բան է։ Ուրեմն, քանի կիլո կլներ Ֆիլիպոսը։ Ասենք, թե իմ չափը նա 70 կամ 80, Աստծո հոգին էս մարդուն վերցրեց, տարավ լրիվ ուրիշտեղ։ Բայց ուզում եմ մտեք կարդանք, դե ավելի մեծ գործեր արեց մարդը։ Հետաքրքիր մարդ է եղել Ֆիլիպոսը։ Բայց Ֆիլիպոսը Ազովտոսի մեջ գտնվեց, ուր պատտելով բոլոր քաղաքները ավետարանը կքարոզեր, մինչև ինք Կեսարիա հասավ, 120 կիլոմետրի վրա բոլոր քաղաքներն ա գրած, 120 կիլոմետր տարածքում բոլոր քաղաքները մտի ու ավետարանը քարոզեն։ Ի՞նչ մեծ մարդ է։ Բայց Աստծո հոգին սրան տեղափոխեց։ Հաջորդը, հա՞։ Մի քիչ ասենք տեղափոխել, հափշտակելը հեսա կտենաս, Եղիայինն է, հա՞։ Համաձայն ես հետս, բարերի հետ զգուշ մնա, Միրոպե, հա՞, բարերի հետ զգուշ, հափշտակելը տանում վերև, հա՞։ Բայց Ֆիլիպոսը մնաց 120 կիլոմետր, ինչքան քաղաք կա, գնաց ավետարանը քարոզեց, երևի հարյուրների էլ, հազարների էլ մկրտեց, հա՞, չգիտենք, հա՞, այո։ Եվ ես ուզում եմ մի հատ իր կոչմանն էլ մենք ծանոթանանք։ Գործկառակելոց 21 գլխի 8-րդ տան մեջ իր մեծագույն կոչումն է։ Չի գրած, որ ինքը շատ էր աղոթում կամ էս, բայց երևի ինձ թվում է շատ էր լավ աղոթող մարդ է եղել։ Բայց ի տարբերություն մեր բոլորի մեծ մարդ է եղել, մեծ միսիոներ է եղել, մեծ քարոզիչ է եղել, Աստծո խոսքը մարդկանց տանող քարոզիչ։ Հետևյալ օրը ելանք Կեսարիա գնացինք, Ֆիլիպոս ավետարանչի տունը մտնելով, որը 7-ից մեկն էր, և նրա մոտ մնացինք։ Սա ուրեմն այդ 7 սարկավակ կային, այս 7 սարկավակների մեծ մասը Երուսաղեմ էր, բայց Ֆիլիպոսը, որպես միսիոնար ավետարանիչ, Կեսարիա էր գնացել ավետարանը քարոզելու, և ինքը այդ տեղափոխմանը Սուրբ Հոգին վերցրել իրեն տարել էր, ինքը այնտեղ ներկա էր։ Մի վկայություն ուզում եմ այս վերջի եկեղեցու դեպքերից պատմեմ, դենց կարողա ճիշտ չասեմ, բայց Աստվածամայրը երբեմն հայտնվելով մարդկանց թղթեր է տալի, և այդ թղթերը սայա թղթեր են, չգրած, բայց ով որ պետք է կարդում, ինքը գրություն է տենը վրեն, ում Աստված ինչ էլ ասես կարանի, մենք պետք է հավատանք մեր սրտի մեջ, որ Աստծո մոտ անհնար ոչ մի բան չկա, Աստված ամեն բան կարա իր զորությունով բռնկացնի և ամեն բան պարզանի։ Երբ որ Աստված ուխտ կնքեց Աբրահամի հետ, մենք կտեսենք նույն բանը Աստված արեց նաև Եղիայի հետ։ Ես ձեզ մի հատ բան պատմեմ Եղիայի պատմությունից, որ վրեց շատ ազդեց։ Բոլորը ուր գնումա ասում են, Աստված Սուրբ Հոգին Եղիային տանելու է երգինք, ոչ մեկ չի զարմանում։ Ինչի՞։ Այս մարդիկ, որ Աստծո ուխտը պահող մարգարեններ էին, հասկանում էին, որ Աստված ինչ ուզի կարա անի։ Ուրեմ մենք էլ պետք է այդպես զինված լինենք հավատքով, որ Աստված որ մեկիս ուզի կարա տանի երգինք, ոչ թե հափշտակությամբ, որ տանի երազ տեսնենք, տեսիլք տեսնենք, ընդե բաներ տեսնենք ու գանք ստեղ պատմենք, չէ, հապա իսկապես մեզ տեղափոխի երկնային թագավորություն, իսկապես Աստծո փառքը տեսնենք և իսկապես գանք ու պատմենք, էսի կոչում ենք տեսիլք։ Բայց Եղիայինը ուղիղ տարավ ընդեղ, ճիշտ է։ Եվ ես շատ կարևոր մի հատ բանը, ավելի ինձ զարմացրեց մարգարեների ընթացքը, որոնք ասում են, դու գիտես, հա, Եղիսեին, քո տիրոջդ Աստված հեսա տանելու է, հա, ասում ասում ասեք, ես է գիտեմ,
Ու շուտ չի ասում, էդ ի՞նչ լող բանա, բոլորը հավատում են։ Այսևի կենթանի ողջ հավատք, անկեղծ աստծուն վստահել ամեն բան անող աստծուն, սա յուրահատուկ մի բանա, Տերը թող մեզ բոլորիս էլ օրհնի, հա՞։ Ուրեմն այս անկարելի բաները, երբ որ մենք սկսում ենք հավատալ, մեր կյանքը մի քիչ ուրիշ տեսակ է ընթանում, մեր կյանքը փոխվում է, մենք սկսում ենք վստահել են աստծուն, որ ոչ մի բանից ես տիեզերքը ստեղծեց, վստահում ենք, սկսում ենք վստահել ես մեր աստծուն, որ հողից Ադամին ստեղծեց, նրան կենթանություն շունչ տվեց, և Աստված Աբրահամով ուխտ արեց, հիմա էլ Քրիստոսով ուխտ է արել, որպեսզի մեր հավատքը շատ զգայուն լինի, մենք անկեղծ հավատանք ամեն բան իր զորության միջոցով, ուժի միջոցով այս աշխարհում ներգործող Աստծուն, իրեն փառք ամեն։ Ուրեմն